Ձեր վարույթում չեմ ասում, ձեր վարույթում չգիտեմ, կարող է նման պրակտիկա չլինի, ես ընդհանրապես մտածում եմ, ունեք դուք որևէ մի գործ, որը որ կարող չի իրարել, օրինակ, ասենք այլ խափանման միջոց եք իրարել, ես որ տեսնեմ կզարմանամ, չգիտեմ, որ դուք այլ խափանման միջոց եք ինչ-որ մի գործով իրարել, հիմա ընդհանրապես Հայաստանի Հանրապետության վերցնենք վիճակագրությունը, կա անձ, որը որ մեղադրվում է միջին ծառայության հանցագործության մեջ, ու այդ եւ այդ միջին ծառայության հանցագործության առավել բաժի առավելագույն շեմը ավելի մոտիկ է ոչ մեծ ծառայության հանցագործությանը, քան միջինի առավելագույն շեմին, ու անձը 3 ամիս գտնվել է կալակի տակ, ու հիմա էլ դատաքննության փուլում գտնվում է կալակի տակ։ Կա Հայաստանի Հանրապետությունում նրանք նման գործ։ Դուք անդադար ես որոնում եք որտեղ քաղաքական բաղադրատար չտեսնեք։ Մենակ են, որ ես գործը մակագրվել է ձեզ, արդեն քաղաքական բաղադրատարություն։ Կրկնում եմ, քիչ ուրիշ բաղադրություն օգտագործել։ Հարգելի դատա, արդարացավ ճակերտավոր մեր է մտավախությունը, որ դուք այս շղթայի մասը կազմեք։ Դուք կարելի ասել այս հաճեպությունը, որը որ դրսևորում էիք, որ պետք է նիստը շարունակվի, ապահովելու նպատակը մենակ այդ շարունակական կարգն է եւ դիտանական ջանքերի շնորհիվ օրենքով սահմանված կարգով մենք հասանք նրա, որ պարոն Չալաբյանը կարճատև ժամանակահատվածում գտնվեց ազատության մեջ, նաեւ հիմնավորելով այդ հանգամանքը, որ ազատության մեջ գտնվելով պետք է դրսևորվի պարշաճ վարկը։ Ես դուք նույնիսկ հաշվի չառաք պարոն Չալաբյանի առողջական վիճակը, ձեզ դա ընդհանրապես չի հետաքրքրում, որովհետեւ նույնիսկ այդ հիմքով հետացում եք գալիս եք նիստի եւ ընդհանրապես այդ առողջական հետ կապված որևէ հարց չի բարձրացվում դեր կողմից, այսինքն միանշանակ պետք է ֆիքսենք, որ այն ժամանակին էր վերաբար պարզ, հիմա հաստատվեց, որ ձեզանից ընդհանրապես արդարադատություն չեք անկկալում, դուք մեղադրող կողմ եք, մեղադրող կողմի տրամադրությամբ եք առաջնորդվում, արդարադատություն ձեզանից չենք ակնկալում, ձեր կայացած որոշումը պատիժ է, կոնկրետ պատիժ է նշանակված, պարոն Չալաբյանի նկատմամբ մնում է մենք մեր իրավունքներից օգտվելով, այդ թվում նաև քրեական ուղղվածությամբ օգտվելով փորձենք այս վիճակը շփվել, այսինքն